Հունիսի 29-ին ժամը 19-ի սահմաններում ոստիկանության Իջևանի բաժնում ահազանգ ստացվեց, որ Իջևանի Բլբուլյան փողոցի մի բնակարանից գողություն է կատարվել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ հունիսի 15-ից մինչև 29-ն ընկած ժամանակահատվածում պատուհանով մտել են տուն և հյուրասենյակից գողացել համակարգիչ 120 000 դրամ ու ոսկեաշղթա խաչով, պատճառելով մոտ 5 միլիոն դրամի նյութական վնաս։ Բնակարանն ուսումնասիրելուց հետո քրեական հետախույզները բացահայտման ուղղությամբ անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկեցին, որոնց արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Իջևանի Աբովյան փողոցի 33-ամյա մի բնակչուհի։ Նույն օրը կասկածվողը հրավիրվեց ոստիկանության Իջևանի բաժին։ Նա խոստովանել է, որ հունիսի 27-ին ժամը 14-ի սահմաններում ինքն է կատարել բնակարանային գողությունը։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։